Բարև բոլորին, այսօր օգոստոսի 16-ն է, օրը ուրբաթ։ Մինչև ժամը 20:12 րոպե դեռ կլինի լուսնային 12-րդ օրը։ Սկսված ժամը 20:12 րոպեից մինչև օգոստոսի 17-ը ժամը 20:44 րոպե կլինի արդեն լուսնային 13-րդ օրը։ Լուսնային 13-րդ օրվա գույներն են երկնագույնը և կապույտը։ Օրվա քարերը դա ռուբինը, շպինելը և տուրմալինը։ Օրվա կարգախոսը դա սովորելու համար երբեք ուշ չէ։ Իսկ օրվա խորհրդանիշը դա ճակատագրի անիվն է և Սամսարան։ Այս խորհրդանիշը համեմատվում է օձի հետ, որը կծում է իր պոչը։ Այսօր եթե որևէ բան ճիշտ չանցնի, ապա դրա մեղավորությունը միայն մերն է և վրդովվելու ու նեղվելու փոխարեն, ավելի լավ է ետ գնանք և մտածենք, թե որտեղ ենք սխալ թույլ տվել, որ այդպես է եղել։ Եվ եթե այլևս ոչինչ հնարավոր չէ ուղել, ապա հարկավոր է միայն ներողություն խնդրել այն մարդկանցից, ում նեղացրել ենք, կամ եթե կապված է գործի հետ, ապա մտածենք, թե ինչպես փոխել այն և ուղել սխալները։ Այս լուսնային օրը հարկավոր չէ շտապել առաջ, այժմ ավելի լավ է ետ նայել և սխալներն ուղել։ Այսօր ոմանց կյանք կվերադառնան անցյալից որևէ մարդիկ, որևէ իրադարձություններ, բայց փոխված տեսքով։ Եվ կարծես ճակատագիրը մեզ ևս մեկ հնարավորություն կտա։ Ժամանակին սխալվել ենք նմանատիպ իրավիճակում, իսկ այժմ մենք հնարավորություն ունենք վերադառնալու, վերարտադրելու նաև իրավիճակը։ Արեք այն, ինչ ձեզ հոգեհարազատ է, ովքեր աններդաշնակություն են բերում ձեր կյանք և խլում ձեզանից ձեր էներգիան, և եթե իհարկե սրտանց եք ցանկանում, որպեսի հեռվանան ձեզանից, ապա շատ լավ ժամանակ է դա անել այսօր, լուսնային 13-րդ օրվա ընթացքում։ Եթե ունեք որևէ ընկեր, ընկերուհի, որի հետ խոսելուց հետո տանջվում եք սեփական անարժեքությունից, անհաջողությունից և մտածում եք, որ իրենից ցածր եք կամ միջակ, ապա ճիշտ ժամանակն է իրեն հրաժեշտ տալու համար։ Մարդկանց հետ շփվելուց պետք է թեթև լինեք և շատ հանգիստ։ Լսեք ուրիշների խորհուրդները և դուք կարող եք ինչ-որ բան սովորել նրանցից։ Այսօր շատ հանգիստ ընդունեք, եթե որևէ ընթացքում հանկարծ կսկսեք տանջվել։ Վերհիշեք վաղուց արդեն մոռացված որոշ խնդիրներ և տհաճ հիշողություններ։ Սա միայն նշանակում է, որ հարկավոր է վերջապես ազատվել դրանցից, որ դրանք բացասական են ազդում ձեզ վրա։ Այսօրը ձեզ կօգնի հաղթահարել շատ բաներ։ 13-րդ լուսնային օրվա հիվանդությունները վտանգավոր են։ Պետք է անհապաղ դիմել բժշկական հաստատությունների օգնությանը։ Ի վերջո, առողջությունն ամենակարևորն է, երջանկության բաղադրիչը։ 13-րդ լուսնային օրն ամենահաջող շրջանն է մարմնի երիտասարդացման համար։ Դեղերը շատ լավ են ներծծվում։ Հղիություն։ Լուսնային 13-րդ օրվա բեղմնավորված երեխայի կյանքում ամեն ինչ կլինի պատահականորեն, այսինքն պատահական վատը կլինի կամ լավը։ Այդ ամենը կապված է իր կարմայի հետ, կլինի երջանիկ թե ոչ։ Այդ երեխան իր հետ կբերի կամ ազատություն, կամ կախվածություն, կամ երջանկություն, կամ էլ դժբախտություն։ Դա է իր աշխարհ գալու կարման լինելու։ Լուսնային 13-րդ օրը ծնվում են երեխաներ, որոնք մեծանում են որպես աղմկոտ և շարժուն մարդիկ։ Նրանք սովորաբար ապրում են մինչև խոր ծերություն։ Այսօրը ծնված մարդն առանձնանում է ուրիշների հետ հեշտությամբ շփվելու ունակությամբ։ Բայց եթե համբերություն չունեցավ, ապա կլինի բամբասկոտ, և դժվար իրեն կկարողանա այդ հարցում կառավարել։ Այսօրը ծնվում են ստեղծագործողներ, իդեալական ուսանողներ, ովքեր հեշտությամբ տիրապետում են տեղեկատվությանը և հաճույքով սովորում։ Մի քիչ դժգոհ են լինում, քանի որ ստեղծագործական առումով մշտապես որոնումների մեջ են լինում, և նրանք միշտ ձգտում են հասնել կատարելության։ Նրանք արվեստագետներ են լինում, ովքեր աշխարհում հայտնաբերում են պատկերներ, որոնք գոյություն են ունեցել աշխարհի ստեղծման օրվանից։ Նրանց երբեք բավական չէ այն, ինչ ունեն։ Լուսնային 13-րդ օրն ամենաիդեալական ժամանակահատվածն է նախկինում անհայտ մթերքներն ու ուտեստները փորձելու համար։ Կարող եք փորձել ամեն ինչից, բայց քիչ-քիչ։ Այսօր կարող եք լիքը ուտել, և չպետք է անհանգստանալ, որ քաշ կհավաքեք, այսօր այդ օրը չէ։
Այգեգործության համար, եթե այսօր մուլախոտների հետ ևս արմատախիլ կանեք օգտակար բույսեր, ապա կրկին պետք է տնկել դրանք։ Այսօր ձեր մազերը ցանկացած երկարությամբ կտրելը կսրի ձեր ինտուիցիան, որը ձեզ կօգնի ձեր հետագա կյանքում։ Կհասկանաք, թե ինչպես բայլավել ձեր կապիտալը և մեծացնել ձեր բիզնեսը, նաև մեծ հաջողության հասնել։ Մազերը կտրել է նաև կօգնի ձեզ հաշտություն կնքել այն մարդու հետ, ում հետ երկար ժամանակ չեիք կարողանում հաշտվել և վաղուց չեիք շփվում։ Դուք կունենաք խիզախություն և կգտնեք ճիշտ խոսքեր զրույցը սկսելու համար։ Այսօրը հարկավոր չէ մազերը ներկել, դա կխլի ձեր ուժը։ Մազերը ներկելով ուրիշների վրա տպավորություն չեք թողնի, իսկ ձեզ էլ դուր չի գա, այն ինչ կստացվի։ Այսօր բացարձակ բարենպաստ չէ գեղեցկության սրահ հաճախելու համար, եթե ցանկանում եք մազերը որևէ սանրված կանել կամ հարդարել։ 13-րդ ուսնային օրը անհաջող է բոլոր նոր գործեր սկսելու համար։ Մի սկսեք այսօր ոչ մի նոր գործ։ Այսօր միայն կարող եք վերանայել ձեր գործը։ Վերանայեք պայմանագրերը, ուղեք սխալները, բայց ոչինչ մի սկսեք։ Շարունակելով ձեր բիզնեսը, դուք ասես կվերադառնաք սկզբին և կրկին ամեն ինչ կսկսեք նորից, մինչև էլի հասնեք այսօրվան։ Սա լավ է միայն այն դեպքում, երբ շատ սխալներ եք արել և այլևս դրանք չեք կրկնի։ Եթե ցանկանում եք փակել ձեր բիզնեսը, ապա այսօր բարենպաստ օր է դրա համար։ Իհարկե, այն բիզնեսը կամ աշխատանքը, որն արդեն դադարել էր իր գործունեությունը, գործառնությունները նաև կատարելը։ Այսօր ցանկալի է զերծ մնալ նոր ծանոթություններից և շփումներից։ Հնարավոր է հանդիպում միայն այն մարդկանց հետ, ումից ժամանակին նախկինում բաժանվել էիք, բայց ոչ ամենաուրախ ձևով։ Միգուցե ձեր առաջին ամուսինը կամ կինը այնքան էլ վատը չէին, եթե իհարկե նրան նայեք իմաստուն աչքերով։ Եթե նա հայտնվի ձեր առջև լուսնային 13-րդ օրը, ուրեմն նա կսկսի ուրիշ կերպ նայել այն մանրուքներին, որոնց պատճառով ձեր ճանապարհները բաժանվեցին, և հավանաբար դեմ չի լինի փորձել ամեն ինչ նորից սկսել։ Այսօր արգելված են ամուսնությունները և նշանադրությունները, նրանց համար, ովքեր ամուսնալուծված են։ Շատ հարմար օր է հաց թխելու համար և տան վերանորոգման համար, նաև տուն գնելու համար։ Աշխատանքը փոխելու համար 13-րդ լուսնային օրը համարվում է ամենավատ օրերից մեկը։ Բայց այս շրջանն իդեալական է քննություններ հանձնելու, նոր գիտելիքներ ձեռք բերելու, ոչ միայն վերադասի, այլև ընկերների հետ շփվելու համար։ Բարենպաստ օրե թալիսմաններ պատրաստելու համար, քարեր, թղթե, մետաղի վրա պաշտպանիչ նշաններ դնելու համար։ 13-րդ լուսնային օրը այդ օրը տեսած երազը ձեզ կպատմի այն ճանապարհը, որը դուք պետք է անցնեք, որպեսզի կյանքը փոխվի դեպի լավը։ Այսօրվա երազները գրեթե միշտ իրականանում են, կարևոր է լսել երազների հուշումները։ Երազները իրականանում են 10-րդ օրը։ Այսօրվա կանխատեսումները կարող են փոխել ձեր ճակատագիրը, այն ինչ այսօր կսովորեք, ապագայում ձեզ շատ անհրաժեշտ կլինի։ Եվ իհարկե օրը հիանալի է բարենպաստ է 30 տարեկանից բարձր զույգերի ամուսնության համար։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը նոր գիտելիքների ձեռքբերում, փորձի և գիտելիքների փոխանցում երեխաներին, անձնական խնամք, նաև թույլատրվում է ցանկացած սնունդ։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ պատասխանատու որոշումներ կայացնելուց և բարդ գործեր վերցնելուց։ Օրը ուրբաթ է, Վեներայի օրն է, Վեներան կարևոր դեր է խաղում մարդկանց փոխհարաբերությունների, կյանքի տարբեր հաճույքների և ստեղծագործական կատարման մեջ։ Այս մոլորակի ազդեցության տակ մարդիկ զգում են զգացմունքների աճ։ Սա իդեալական ժամանակ է այն սիրելիների հետ անցկացնելու և նրանց հետ սեր ու ուրախություն կիսելու համար։ Միևնույն ժամանակ Վեներան ասոցացվում է նաև հարմարավետության և շքեղության հետ, ինչը կարող է հանգեցնել ավելորդ ժլատության կամ հակառակը վատնելու։ Այս մոլորակի ազդեցությունը կարող է լինել և դրական, և բացասական։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի օր։